այդ հագա վստահ որ ասեմ այս հագատեզը ցանկացած մտորումից առաջ եւ այն ինչպես հարկնեն նստած է մեր մեջ խոսքի կոնտրաստային վիճակով ասես ներկայացնում է լիովին սահմանված երկու հասկացությունների հստակ ու իրական հարաբերությունը։ Մի քիչ շարունակեմ, պետք է խոստովանել, որ դրան վերջ տալու միշտ աջակցող անձը, որին գոչում ենք մեր հոգի, այս կարգի բարձրությունների թուլություն ունի, որոնք նրան տալիս են բազում հագատություններ, ուտադրություններ ձևավորելու, իր դրամատուրգությունը ծավալելու, կարծեմ մի քիչ շատ երուկացի։ Այո, բաց վերջ։ Վերջին նախատասությունը դարձանք պետք է խոստովանել, որ դրան վերջ տալու մեջ աջակցող անձը, որի գոչում ենք մեր հոգի, այս կարգի բարձրությունների թուլությունների, որոնք նրան տալիս են բազում հագատություններ, ուտադրություններ ձևավորելու անպայման արիտը, չգիտեմ, բառը չեմ գտնել։ Գնահեք, որ նախորդ չկարողացա հայերենը ֆրանսերենի հետ համեմատել։ Ուրեմն, ինչպես տեսանք, Վալերի համար այս տեսակ բարձ գոբիդ հագատությունը արտահայտումն է ոգիի որոշ ձուլությանը, որ լեզվի զանազան մեքանայական, ինչպես կսենք, մեքենայական ձևերու զողն է, հեշտություններու, այսինքն սովորություններու զողն է և պետք է անպայման մեծ, այսինքն կասկածներ և չվստահի բոլորովին այս լեզվի գողմե ենթադրված, առաջադրված մտքերունը, պետք է գողմտնել։ Եվ նույնիսկ հետո կառաջարկե, որ պետք է նախևառաջ միտքը զարգացնես, լեզվի վիճակը, բարերու վիճակը լավ մաքրել, այսպես կսել։ Իր խոսելուցերն է ֆրանսերենի մեջ, պետք է նախևառաջ, նախքան խորանանք այս հարցի մեջ, նետուայաժ de la situation verbale մնել, որ այդ տեքստի մեջ կգտնվի, բայց կլա 1, 2, 3, 4, 7-րդ ամեն հարցի մեջ ցանկացած հարցում, այո, նայենք ինչպես գսեն, ինչպես կանգնես, ասեն պետք է կաս օգնես, այո, եղավ կտա, պետք է խոսքային իրադրության մաքրում նկատարել, ասենք, խոսքային իրադրության մաքրում, այս հակասությունը լավ տադելու համար պոեզիայի և վերացական մտքի միջև կտեսնակ, որ այս դարձվածքով, այս մեթոդ մնեց, Վալերի փիլիսոփայական մոտեցում նկարաչարկել, մտքերու հանդեպ։ Նախքան մտքի վրա աշխատից, բարի վրա աշխատել և փորձել ուրեմն խոսքիդ իրադրությունը մաքրել։ Ամեն տեսակ թյուրիմացությունից և այլն շատ մոդիկ է այս դեսանգունել իր ժամանակակից փիլիսոփայի հետ Վիտգենշտայն, Լուդվիգ Վիտգենշտայն, որ նույն բանը կառաջարկել, բայց որպես փիլիսոփայական առաջին քայլը, որ փիլիսոփան, լուրջ փիլիսոփան պետք է ունի, այն է, որ խոսքային իրադրությունը լավ մաքրել։ Որովհետև խոսքը, սովորական խոսքը, եթե չընտրապարնած կարող է քեզ այդպիսի մտքեր
bordor mătker arachatsenen vor volont pololovin kidaliches yer zur kotarnas ais ulemen pan procesina aipes ulemen inche sele vor por Valéry ci pajner iharge ais hagasutula yer inch pidi mezitsunsta ima askatsak vernakira vor poezia image vera sagan mitkmuga vor poezian luș mian nerchunchum uzmunkain baitum mece vor galore iskabes que lagan kortmutan tarnal yete mitcă jev mtki nichosnele nichamodel vor besi uzmuncă nerchunchum que panaster zagan kort tarna adpidi porce pasadrele ulemen inche il desutiună vor iharge panastucion meci poezia meci nerchunchuman ba muga incă cijortel hamatsaine ciubetke mornan vor yetkore incă arten gokore vorbes vaj panasters că nas Paul Valéry anaden vatsun hingtalegane yer arten yisun karasun hingtalive panastatucion nerkerere mikaniak de bele hazard utayu inusun kantopaganlerun hedo eskispin nerorucion hedo herajanere olorovin panastatucion kerelen Michel vor aracina ashkaramarten hedo întuni vor in panastatucion head la garadvin eli yer tolen mikani texter panastatsagan texter kere uremen portsalu medmene vor ait masin gohosi că se yes ait pes modelsa panastatucian vor iharge skăsamiște nerkin uremen huzmunkain bai tumem că se extaz nici pes că fie hărgevan că extaz ait pes skăsam mișta huzmunkain jev skatsmunkain extazmă vor ham magminet că părne am hokit asingan am porchagan jev că se megarmeg batahetsav jev šat urahatuk vijatimech că tene kes voloveter argarfadzes espes barabimech aș sovolagan galku ganon ashari von sport tout semănai gam deci că sunt argarfadze suspendu gișt cover urahatuk vijage jev volundaten co nerkin gentani ujelut maximal John Schumodoskas larvaduciunoloskas jev că se aiste sakvija volgalore songatsa smart unenal salgarevore songatsa smart este gocem panastratsagan vija poetic eta poetic eta poetic ulemen ansin nerkin ritmin zairaher radical pan poporuciu aipes vor iskabes poeziali aracin baimanne aipes bait cipaver Valéry Gosset este niai eta poeticner skas panastratsagan vijagner mas sepagan modelin kosmokotare golasiker kes kuhedot vochmi tsevov chikaror panastratun tarnan de vorbesi poezia tarnan betke garoranas lesbi michotsav ais vijagă musnelun pohanse ahortel că se communique ahortel musneluna iar iarge asin spesing bidi kadarvi lesbi chenoliv iar hima inspes că nel kaiatsenen ça sen français et tout raïnen comprendreng en vérité un poème est une sorte de machine à produire l'état poétique au moyen des mots en vérité, Pastoren, poème
desagme mekenamı vor gardatre panasartsagan vijagă, poetic vijagă, parelu șenoriv. Ai pese, ça se passait. Eu vedeam ce mi dau ciubi, vedeam sa poker na hatasutiune, ce eu ciubidi, tu je varu ciubi nenak cătnalu, ce ne iați vor la găla este mus meciperum cătnaink. J'ai dit cependant que le poète, alors qui dessine, j'ai dit cependant que le poète Cishtarac denatura relunga Lucrețioi, Lucrețiusi de Corzo de Veci, cu la dinerenta relunga. Ce? Le 5 de chaque camana de Ligorson Sunenca. Jest că pasadren. Uleman, ince garevor, ai să sacmanumi mece. Vor poezia de sacmă mechena, asigur, arestagan, ce? Arestagan. E de grot, vor gașhadi, parelu șenoli, micioța, o moia de parelu, micioța. Uleman, e cu parelu garevor, mechena, uleman, poezia cărelă mechena sarkelne, e de grot, vor mutov, parelu micioța. Uleman, inci cuze pastel, ascățar, vor, păsencă, până să-ți-acan vijag aproar megmă, gărla până să-ți măcăren, este micani mădavoragan, rațional, întunaluciuner, ev hânduciuner al unena. Beche mechana sărcă, pareri mechana măsarche. Ingenieur mâne, până stearză, ingenieur mâne, iscapan, vor hacior, până stearză, ingenieur mâne, Jardarabed mâne, vor ulemână, giști, incepes paneluni, incheruni, dareluni, ilmeci, șansuni, ev vidi miațăne, ev iharche, șine, garuțe, rațional, zărachilmă, mășachelor. Ev rațional ince, vor mitum măga, ce? Panasarțagan arachileci, cali vor, Beche țevă că amenala lavă parelu țevă că plan vorbesi ais panasarțagan vijacă hasaneli ăla țangațat în terțorim. Aici vor pavacan tăjvare. El iharge ai pescă paste ciubidi gartam ayerenă tăjvargă la garta asincăn câtmanu vor ator hamar betke panastarță iskabes ilhelcă optagorțe. Ilhelcă voretes betke micanil druciunerune, betke voroșuner țerpere, betke luțuner cătna, voroș hântil neru, problem neru. Ulemen abuș hascățac vor anima spane, panastarțăciună megcormă, e verațagan mitcă, drama panuciună, muscormă tone, vor vedea, megmă, panastarțmă vor logicisti mitcociuni, cigalo, vocmi panastarțăciun, cuțen mecat calore, paci cigalo, asincon gaiun, poezia sterțen. Ça, asincon, acine țevă bahima, aussi ingénierie type monnaie, paitz chat hatuk harvest monnaie. Vidéo aussi avec chat hatuk harvest monnaie. Chat hatuk harvest monnaie poétique harvest. Volete il harapeluciunul leslihed soboraganche. Ça y est gros kai. Ihalke. Yet gashhadi panasterze il pareluvera lesvivera. Darolinak Tsevov gashhadi pareluhed. Inchu volovedev că Iren Hamar lesul micioțmăce ai levos, ai spus să micioțmăce pam ata ai de Hamar. Paiți lesul gătarna François. Ne batacă incniren, incnahadu, incniren, incnului,
ինքնին նպատակ, ինքնին նպատակ, գտարնա ինքնին նպատակ, ինքնին նպատակ։ Ուրեմն դեսակ մը կհիշեցինե Ժակոբսոնի լեզվի ֆունկցիաներու լեզությունը, դեր Ժակոբսոն լեզվապանը գհամարեր պոետիկական ֆունկցիա, որպես ֆունկցիա, ուր որ լեզուն իր մասին կխոսի, այսինքն իր ինքնին, այսինքն տրսի հետ կապ չունի այլևս, լեզուն իրեն հետ կապ կպահի եւ գտարնա ինքնույն նպատակը եւ ոչ միջոցը ամսելու կամ տրսի նպատակի հասնելու համար։ Ոնց որ սովորական լեզուն է, որ պրոզա է, արձակ է։ Արձակը ըսե պոլվարի իհարկե բոլոր այս լեզվի օգտագործումներն են գբարունագե որ լեզուն կդարձնեն կորցնական դիսկուրս, կորցնական խոսքը եւ ինչ է կորցնական խոսքի հատկությունը այն է երբ որ ըսածդ խոսքդ անպետք կգլնա երբ որ հասկացվեցա միջոցմն է միտքը գամքը զգացմունքը կամ իղծմը այսինքն փոխանցելու համար երբ որ բանը տսիր խոսքը տսիր սովորական ծևով ըսիր որպեսի մյուսը հասկանա ուզածդ եւ եթե հաջող է եթե մյուսը հասկացա այն է խոսքը որա վերջացավ այդ պետքություն չունիս միջոցին պետքությունից կրնաս միջոցը կովոտնելը իրեն համար սովորական խոսքի ծևը արձակը արարք մնե եւ բոլոր արարքներու պես եւ նպատակին հասան այդ պետք չէ կորցել պետք չէ մի բան վերջացավ խոսքը նկատինի գերալտական ոչ ընդհանուր խոզը գոմտակործել որպես ընդհանուր բան այո սահմանում իսկ